Արթուր Գևորգյան, Գնդերես։ Ես իմ 16 գնդերեց եղբայրների հետ միասին մասնակցել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խորհրդակցությունների կլոր դահլիճում տեղի ունեցած հանդիպմանը, որտեղ ներկա էին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Տիար Սուրեն Պապիկյանը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար Տիար Արման Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետ Ասերյանը եւ բարոյահոգեբանական ծառայության պետ Ստեփանյանը։ Այդ հանդիպման ընթացքում մեզ ուղղվել է ուղիղ եւ հստակ հարց. ինչ վերաբերմունք ունենք այսպես կոչված բարենորոգում անվամբ տխրահարճակ շարժման նկատմամբ։ Այնուհետև պաշտպանության նախարարի տեղակալի կողմից հնչեց եւս մեկ առավել հստակ հարցադրում. միանում եք այդ շարժմանը թե ոչ։ Այս խոսակցությունների համատեքստում 30 տարվա անմնացորդ ծառայությունից հետո առաջին անգամ հիշատակվեց նաեւ մեր աշխատավարձի նվազ լինելու փաստը, կարծելով թե կարող են մեզ գնել։ Կոնկրետ ինձ հետ հանդիպել է նաև Շիրակի կայազորի պետ Ոմն գեներալ Բուդաղյանը, որը շուրջ 2 ժամ փորձել է համոզել, որպեսզի միանամ այդ շարժմանը, սակայն ստացել է հստակ մերժում։ Հիմա հարց եմ տալիս. միթե կարելի է հերքել մեր կյանքի մեջ եղած իրականությունը, միթե ճիշտ է հանրությանը մոլորեցնել, թերևս զարմանում եք, որ կան հայրենիներ, որոնք չեն վաճառվում։